հրեակելու են միայն արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամներ, որպես գովերնամենտ չարտարապետ։ Այդ երկի մի մասը չունի։ Եվ երկրորդը բավականի եւ հետ կապված, տեսեք, բառնակ, եվրասիական տնտեսական միության եւը խորը համապատասխան պաշտպան, կներեք։ Ես պիտի Նորը ռազմները ձեզ սիրով մի մադրսում կսպասեն, դուք ամբողջ չկասեք, ես էլ եկան բան, ուզում եք պան Մարոկյանի երկրորդը ասել, ես չենք ասի հիմա։ Այդ դրսում, հարգելի գործընկերներ, դնում եմ քվեարկության ներկայացված հարցը, ինքը չի քվեարկում, Հանդրան քվեարկելով են կող, դուք չեք քվեարկում, բան մարուշտեք, քվեարկում են միայն մեր ազդաժողի անձանները։ Շնորհակալություն, ձեռնպա։ Տերեկան ձեր, որ ինքը չի կարա։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, արգելի ներկայացուցիչներ, ոսակետներ, առողջություն։ Արցանագրեցի Վարդան ասել, ավելը մեկ ասում եմ ժամանակ մեկ օգտվում։ Դուք կողմ եք Խնդրում եմ, ակապարեք շտկումը կայել, հորությունը մի փոքր տեղեկատվություն դեկտեմբերի 1-ին մեր և Եվրոպական ինտեգրման հարցերի անձնաժողովի համատեղ լսում է մեր խորհրդարանական, կորեպատերը հիմնադրամի արգելությամբ։